Կարգավիճակ, որի համար պայքարում են աշխարհի խոշոր երկրները, տարիներ շարունակ Վրաստանը ձեռք բերեց առաջին փորձից։ 2021 թվականին աշխարհի գրքի մայրաքաղաքը դառնում է Թբիլիսին։ Այս որոշումը ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենը կայացրել է գրքի համաշխարհային մայրաքաղաքի ընտրության կոմիտեի առաջարկության հիման վրա։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն Վրաստանի արտաքին գործերի նախարարությանը ուղարկեց 50 էջանոց հավելված ոլորտի մասնագետների հետ աշխատելուց հետո քաղաքապետարանի բազմաֆունկցիոնալ գրադարանների միավորման ղեկավար Նինա Մաճարաշվիլին լրացրեց հավելվածը։ Հաղթողն ընտրվեց երկու ուշափանիշի հիման վրա, որոնք են ծրագրի կայունությունը և զարգացման ժամկետը։ Եզրափակիչ փուլում Վրաստանը հաղթեց անգամ Ֆրանսիային և Մեծ Բրիտանիային։ Քաղաքը պետք է այնպիսի կարևոր ծրագրեր սկսի, որոնք առաջիկա 10 տարվա ընթացքում կունենան երկարաժամկետ հեռանկարներ և կլինի աշխատանքի հնարավորություն փառատոներ, գրքեր, թարգմանություններ, գրադարաններ, այս ամենի վերանորոգում և նորի բացում, գրքերի ցուցահանդեսներ և գրական փառատոններ։ Բացի նրանից, որ աշխարհի տարբեր երկրներից շատ զբոսաշրջիկներ ենք ունենալու, ենք նաև հնարավորություն ունենք մեր երկիրը ներկայացնել գլոբալ մակարդակով։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի պաշտոնական կայքէջում հրապարակելու որոշումը համընկավ Վրաստանի և ՄԱԿ-ի կրթական, գիտական և մշակութային կազմակերպության միջև համագործակցական ամսաթվին, հոկտեմբերի 7-ին։ Սա այն օրն է, երբ 27 տարի առաջ Վրաստանը ՅՈՒՆԵՍԿՕ-ի անդամ դարձավ։ Անվանակարգում Թբիլիսիի հաղթելը շատ բարդ և մրցակցային ընտրության գործընթաց էր, և այն իսկապես ամենամեծ հաջողությունն է, ինչ մենք ձեռք ենք բերել ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ համագործակցության պատմության մեջ։ Մալազիայի մայրաքաղաք Կուալալամպուրից Թբիլիսին էստաֆետան կստանա 2021 թվականի ապրիլի 23-ին, գրքի և հեղինակային իրավունքների համաշխարհային օրը։ Չնայած դրան, միջոցառումների նախապատրաստումը կսկսվի հաջորդ տարվա հունվարից։ Ծրագրին կմասնակցի Թբիլիսիի քաղաքապետարանը, բազմաֆունկցիոնալ գրադարանների միությունը, ազգային գրադարանը, գրքերի հրատարակման և տարածման ասոցիացիան, գրողների տունը, Իլիայի անվան պետական համալսարանը, հրատարակիչները, գրողները և Ֆոկուս խմբերը։ Մեր երկիրը կվերամշակվի և այժմ ավելի կպարեկարգվի աշխարհի գրական քարտեզում և ոչ միայն գրական քարտեզի վրա, այլ մշակութային և քաղաքական քարտեզի վրա։ Սա Ֆրանկֆուրտի գրքի փառատոնի դրամաբանական շարունակությունն է։ Այս բարությամբ մենք միշտ կարող ենք օգտվել, Թբիլիսին կմնա որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրական մայրաքաղաք և դա շատ կարևոր է։ Գրքի համաշխարհային մայրաքաղաքի կոչումը տրվում է 2001 թվականից։ Այս պատվավոր կարգավիճակն առաջինը ստացավ Մադրիդը։ 2019-ին այդ կարգավիճակը կստանա Շարջա քաղաքը, որը 8 անգամ լրացրեց հավելվածը և միայն այժմ կարողացավ ստանալ գրքի համաշխարհային մայրաքաղաքի կոչում։ 3 տարվա ընթացքում Վրաստանը կծախսի մոտ 10 միլիոն լարի, նաև կլինեն միջազգային դոնոր կազմակերպությունների, տեղական հովանավորների, գործընկերների, ՅՈՒՆԵՍԿՕ-ի և Վրաստանի կառավարության համատեղ ներդրումները։